Արման ջան, ոնց որ թե մի քիչ շուտ ես եկել։ Դե ոչինչ, ինչքան պետք է կսպասեմ։ Սպասելու կարիք չկա, մենք հիմա գնում ենք։ Պապի, մենք գնացինք արդեն, Սար գալիս ես, չէ՞։ Հա։ Սարա, չմոռանաս այսօր կգաս անպայման դպարան։ Հա, ուղղակի թուղթ պետք է վերցնեմ համալսարանից, հետո պրակտիկա է, էդ էլ դպարանում կանեմ։ Հա, լավ։ Պարոն Սարոյան, ասում եմ, կարող է այսօր աղջիկներին մենք տանենք, դե որ ժամանակ ունենք, դուք ասացիք։ Չէ, կարիք չկա, մենք դիտմամբ ենք շուտ դուրս գալիս, որովհետև թուղթ պետք է պատճենենք։ Լավ, դե ուրեմն դուք գնացեք, մենք էլ գնանք Արման ջան։ Արման, չենք գնում։ Գնում ենք, պարոն Սարոյան, կարող է աղջիկները մենակ չգնան, մենք տանենք։ Ինչի՞։